Ողջույն, ես Գրիգոր Երիցյանն եմ, Հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպության ղեկավարը, եւ այսօր խոսելու ենք Հայաստանում բարձրագույն կրթության հիմնական խնդիրների մասին։ Բարձրագույն կրթության շատ հիմնախնդիրներ կան, որոնք նաեւ մեր կազմակերպության հետազոտությունների արդյունքում մենք դուրս ենք բերել։ Առաջին խնդիրը, որ շատ երիտասարդներ քննարկում են, բարձրաձայնում են, դա իհարկե կրթության որակն է։ Կրթության որակը բոլորս էլ գիտենք, որ Հայաստանում, հայաստանյան բուհերում բավականին ցածր է, եւ այդ պատճառով երիտասարդները նաեւ ձգտում են իրենց բարձրագույն կրթությունը ձեռք բերել արտասահմանում։ Կրթության որակի նաեւ մոնիթորինգի մեջ ուսանողությունը որպես այդպեսի ներգրաված չէ, և շատ հաճախ այդ որակի գնահատումները կրում են ընդամենը ձևական բնույթ և իրական գնահատում բուհերում չի լինում։ Բուհը, որպեսի կարողանա ստանալ արտոնագիր, պետք է նաև կրթության որակի համապատասխան չափորոշիչներին համապատասխանի, և այսօր ցավոք շատ քիչ բուհեր են իրականում համապատասխանում այդ չափորոշիչներին։ Կրթության ցածր որակը նաև տանում է նրան, որ երիտասարդները մրցունակ չեն աշխատաշուկայում և չեն կարողանում իրենց մասնագիտությամբ աշխատանք ձեռք բերել։ Մյուս խնդիրը, որ շատ հաճախ երիտասարդները բարձրաձայնում են, դա կրթական նյութի մատուցման ձևն է։ Ցավոք մինչ օրս տարածված են հայաստանյան բուհերում լեկցիաները, ոչ ինտերակտիվ դասերը, և դրանք բնականաբար ուսանողին չեն մոտիվացնում, որպեսզի ինքը ամեն օր ներկայանա լսարան և 90 րոպե լսի իր դասախոսին։ Ի դեպ, նաև պրոֆեսորա դասախոսական կազմը տարիներ շարունակ չի թարմացվում, և երիտասարդ մասնագետներ չեն ներգրավում կրթական պրոցեսներում։ Մեկ այլ շատ կարևոր խնդիր է կրթության մաչելիությունը։ Մաչելիությունը թե ֆիզիկական մաչելիության տեսանկյունից հաշմանդամություն ունեցող երիտասարդների համար, թե մաչելիությունը ֆինանսական տեսանկյունից, որովհետև Հայաստանում կրթությունը բավականին թանկ է համեմատ աշխատավարձերի։ Համավարակի ընթացքում, երբ որ շատերը ստիպված էին հեռավար ուսուցման մասնակցել, մեկ այլ խնդիր առաջ եկավ, որ բուհերը բացարձակապես պատրաստ չեն ադապտացնելու իրենց կրթական ծրագրերը օնլայն հարթակներով, և շատ դասախոսների կարծիքով օնլայն կրթությունը դա պարզապես Skype-ով թելադրությունն է, մինչդեռ այսօր աշխարհում գոյություն ունեն օնլայն կրթությունը կազմակերպելու մի շարք մեթոդներ, որոնք այսօր բուհերին տեխնիկապես և ֆինանսապես անհասանելի են։ Հայալեզու մասնագիտական գրականության խնդիրը բարձրագույն կրթական հաստատությունների մեկ այլ կարևոր հիմնախնդիրներից է։ Դա չէր լինի այդքան կարևոր հիմնախնդիր, եթե լեզուները այնպես ուսումնասիրվեին, որ ուսանողը կարողանար անգլերենով, ռուսերենով, ֆրանսերենով մասնագիտական գրականություն կարդալ։ Մինչդեռ լեզուների տիրապետման մակարդակը նույնպես, հատկապես հումանիտար բուհերում, բավականին ցածր է։ Շատ այլ խնդիրներ են նշվում հետազոտություններում, օրինակ տեխնիկական և բնագիտական մասնագիտությունների նկատմամբ երիտասարդների հետաքրքրության նվազումը տարիների ընթացքում, մի շարք կարևոր ոլորտներում, ինչպիսիք են քիմիական ոլորտը, կիբեռնետիկան և այլն, նույնպես ուսանողներ չկան, երիտասարդներ չկան, ովքեր կցանկանան սովորել, մինչդեռ շատ ուսանողներ, օրինակ, փորձում են դառնալ բժիշկ, իրավաբան, տնտեսագետ, քաղաքագետ և այլն, որոնց պահանջարկը ցավոք այսօր աշխատաշուկայում զրոական է կամ գոյություն չունի, որովհետև Հայաստանը ամեն տարի 500 իրավաբանների և քաղաքագետների կարիք ուղղակի չունի։ Անգամ Թավշյա հեղափոխությունից հետո կոռուպցիան ամբողջովին դուրս չի եկել հայաստանյան բուհերից, և այն ձեռք է բերել պարզապես տարբեր այլ դրսևորումներ, և այն շարունակվում է, գնահատման համակարգը շարունակում է լինել անարդար, կրթական միջավայրը շարունակում է լինել շատ մրցակցային, բայց այդ մրցակցության արդյունքում չի շահում ուսանողը և կրթական պրոցեսը, և
նաև կոռուպցիայի մեկ շատ կարևոր դրսևորում է գրագողությունը, որը այսօր շարունակում է գրել համատարած բնույթ։ Գիտությունը և կրթությունը չեն կարող զարգանալ, երբ որ ուսանողները և ապագա գիտնականները մտքեր չեն գեներացնում և այդ մտքերը գողացվում են կամ թարգմանվում են այլ տեղերից, և նաև բուհերը չունեն այդ գողությունը ստուգելու և պատժելու որևէ սոֆթ, որևէ տեխնիկա կամ որևէ մեխանիզմներ։ Այս առումով արժանահավատ չեն նաև այն գիտական աշխատությունները, թեզերը, դիպլոմայինները, որոնք գրվում են մեր ուսանողության կողմից, որովհետև դրանք մեծ ամասամբ պարզապես արտագրված են։ Մեկ այլ կարևոր խնդիր, որը շատ հաճախ են նշում ուսանողները, դա ուսանողական տարածքների բացակայությունն է, տարածքներ, որտեղ իրենք կհավաքվեն, կքննարկեն, կուսումնասիրեն, գրքեր կկարդան, դասերը կպատրաստեն և այլն, և վերջերս նաև մեր կազմակերպությունը իրականացնում էր տեղ ուսանողին ուրեմն արշավը, որի նպատակն էր, որպեսզի բուհերը ունենան հարմար տարածքներ, որտեղ օրինակ ժամը 5-ից հետո, երբ որ դասերը ավարտվում են, ուսանողները կարող են մնալ մինչև երբ կցանկանան։ Այդ տարածքների բացակայությունը, որոնք կունենան գրականություն, տեխնիկա, ինտերնետի հասանելիություն, նույնպես կարող են օգտակար լինել ուսանողին և սովորողին ու նաև կրթության որակը կբարելավեն։ Ընդհանուր առմամբ շատ կարևոր է, որպեսզի մեր բուհերում ստեղծվի կրթական, գիտական միջավայր, որովհետև ես համոզված եմ, որ մեծամասամբ այսօր ուսանողները պարզապես բուհերում ժամանակ են անցկացնում և իրենց նպատակը կրթություն ստանալը չէ։ Որովհետև խնդիրները իրականում սկսվում են դպրոցից, այնուհետև սխալ ընդունելության կարգը, այնուհետև սխալ գնահատման կարգը և այս ամենը հանրակրթական ուրեմն համակարգի խնդիրներից գալիս է բարձրագույն կրթական ուսումնական հաստատություններ, և այդ շրջապտույտի մեջ այդ խնդիրները երբեք լրջապես մեր երկրում չեն քննարկվել, չեն վերլուծվել և բնականաբար չեն նաև լուծվել։ Մի քանի տարի հիշում ենք, որ քննարկվում է բարձրագույն կրթության մասին Հայաստանի օրենքը, որը այդպես էլ վերջին 10 տարիներին քննարկվելով չի ընդունվում, և այդտեղ էլ մի շարք իրարամերժ և հակասական կետեր կան, հատկապես արդյոք նոր օրենքը կկարողանա ակադեմիական ազատությունները ապահովել, արդյոք ուսանողների մասնակցությունը կապահովի, արդյոք ռեկտորները կընտրվեն արդար կարգով, և չեն նշանակվի և չեն ունենա որևէ քաղաքական ուրեմն շահեր, և արդյոք բուհերը կկարողանան ապակուսակցականացվել։ Եվ գալիս ենք վերջին կարևոր խնդրին, որը բուհերի կուսակցականացումն է, որը տոտալ բնույթ է գրել տարիներ շարունակ, և բուհերի ապակուսակցականացման պրոցեսը, ուսանողական խորհրդների ապակուսակցականացման պրոցեսը հաջողությամբ չի սկսվել և չի ավարտվել, ուստի այստեղ նույնպես շատ անելիքներ ունենք։ Բարձրագույն կրթությունը Հայաստանում շարունակում է մնալ անհասանելի երիտասարդների մեծ թվի համար։ Մենք պատկերացում ունենք, որ բոլոր ուսանողները, բոլոր երիտասարդները ավելի ճիշտ, իրենք ուսանող են, մինչդեռ երիտասարդների թիվը, ովքեր ուսանող են, բավականին փոքր է, և շատերը դպրոցից հետո նախընտրում են շարունակել իրենց կրթությունը, բարձրագույն կրթությունը կամ անգամ չներգրավել միջին մասնագիտական քոլեջներում, և սա նույնպես խնդիր է, որովհետև մեր աշխատաշուկան նաև կորցնում է լավ մասնագետների, իսկ պետությունը լավ գիտնականների։ Շնորհակալություն տեսանյութը դիտելու համար, լրացուցիչ տեղեկությունները ստորև։